Երևան քաղաք ինքը թիրախային է այդ տեսանկյունից, ինչպես բուն շահագործում իրականացնելու, այնպես էլ զոհերին հավաքագրելու և այլ վայր տեղափոխելու ապրումով։ Իսկ եթե խոսքը գնում է արդեն մարզերում իրականացվածների, մարզերում այդքան շատ դեպքեր չեն իրականացվում, ինչքան որ այդ մարզերի բնակիչներին տարբեր պատրվակներով բերում են Երևան և Երևանում է իրականացվում այդ դեպքը։ Օրինակ Շիրակի մարզը բավականին թիրախային է, ինչպես առական շահագործման տեսանկյունից, այնպես էլ աշխատանքային։ Ծառայական շահագործման պարագայում նպատակակետ երկրներ հանդիսացել են և Թուրքիան և Արաբական Միացյալ Էմիրությունները, և նաև դեպքեր են եղել, երբ որ ներքին տրաֆիկինգ է իրականացնել, այսինքն այդ կինը շահագործվել է Երևան քաղաքում։ Մարդկանց տրաֆիկինգի ամենատարածված ոլորտը ամենավաճառության շահագործումն է։ Տրաֆիկինգի մեկ այլ ոլորտը օրգանների կամ հյուսվածքների կորզումը։ Հայաստանում 2012-ին այդպիսի շահագործման 6 տուժով 1 դեպք է գրանցվել։ Հայաստանում մարդկանց շահագործման հարցերով խորհրդինքից աշխատանքային խմբի զեկույցի համաձայն 2012-ին տրաֆիկինգի հատկանիշներով հարուցված 16 քրեական գործերից 11-ը վերաբերվել են կանանց տեղական շահագործմանը։ Մեր հանրապետությունում տարածված է հարկադիր աշխատանքի տարբերակները։ Տղամարդկանց խաբեությամբ իրականությանը չհամապատասխանող խոստումներով տանում են արտերկիր և ստիպուման վճար կամ չնչին վճարով աշխատել շինական ոլորտում։ Հանրության համար կարևոր է, թե ինչպես են լրագրողները լուսաբանում տրաֆիկինգի թեման։ Ամբողջ հարցը կանում է նրանով, որ տարվա ընթացքում հրապարակվող լույսընծալող ուրեմն նյութերը, որոնք վերաբերում են տրաֆիկինգին, լուսաբանում են բավականաչափ ոչ անհրաժեշտ մակարդակով, եթե ես մեղմ ասեմ։ Անհարկի կիրառում են տերմինը, շատ դեպքերում բացարձակապես այդ բառը կիրառելու անհրաժեշտությունը չկա, բայց երևի շատ մոդայի բառ է, որոշում են կիրառել այդ հոդվածի մեջ։ Խրատվում են բովանդակությունը, հարակից հանցագործությունը անվանում են տրաֆիկինգ։ Համաձայն մարդկանց տրաֆիկինգ, ինչպես լուսաբանել զանգվածային լրատվամիջոցներով կրկում հրապարակված տվյալների, միայն 2012-ին տրաֆիկինգի թեմայով համացանցում հրապարակված 105 հոդվածում տեղ կտած թերությունները բաժանվել են 4 խմբի՝ տրաֆիկինգ և շահագործում բառերի անհիմն կիրառում, տրաֆիկինգ երևույթի սխալ լուսաբանում, տրաֆիկինգի ենթարկված անձանց նույնացում և տվյալների գաղտնիության հրապարակում, տեղեկատվության խեղաթյուրում կամ ոչ լիարժեք ներկայացում։ Դժվարությունը հիմնականում զոհերի հետ հարցը զրույց կազմակերպելու հետ կապված, ինչպես նշեցի, կամ վստահություն, բայց կարծում եմ այսօր լրագրողները ավելի պատրաստված են և ելք
չէր կարողանում են գտնել։ Ըստ լրագրող Լուսինե Ստեփանյանի տրաֆիկինգի թեմաները լուսաբանելիս լրագրողը պահանջվում են հստակ իմացություն և ճիշտ տերմինների կիրառում։ Շատ մեծ պատրաստվածություն, որովհետև իսկապես ես ոլորտը շատ սպեցիֆիկ է, բնականաբար լրագրողական գրագիտություն, պետք է շատ ուսումնասիրել և պետական փաստաթղթերը և միջազգային փորձը և կարծում եմ նման սեմինարները լրագրողներին շատ ինֆորմացիա են տալիս։ Իսկ մարդկանց տրաֆիկինգի հարցերով փորձագետ ԵՀԿ Երևանի գրասենյակի ավագ իրավախորհրդատու Դավիթ Թումասյանն ավելացնում է, որ լրագրողներին անհրաժեշտ է իրազեկել իրավաբանական գիտելիքներով, ինչև արվում է դասընթացի ժամանակ։ Դրանից բացի ներկայացվում է նաև մարդկանց տրաֆիկինգի լուսաբանման առանձնահատկությունները։ Մարզերում իրականացվող մեկօրյա դասընթացներից հետո նոյեմբերին Երևանում կանցկացվի վերջնական փուլը։ Ամփոփիչ սեմինարի ժամանակ, երրորդ սեմինարի ժամանակ առավել կամրապնդենք այն գիտելիքները և իմացությունները, որոնք փոխանցենք այս սեմինարների ընթացքում, իսկ այնտեղ նաև մեզ փոխանցիր միջազգային փորձը արտերկրից հրավիրված մասնագետի օգնությամբ։ Աննա Մկրտչյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։